Այսօր մեկնարկեց արվեստը բոլորի համար կրթական նախագիծը։ Դրա ընթացքում կրթական ծրագրեր կիրականացվեն խնամքի կենտրոնների, մանկատների, հաշմանդամություն զարգացման խնդիրներ ունեցող երեխաների այլ խմբերի հետ։ Նախագծի հովանավորը Ռոստերեկոմն է, իսկ առաջին կանգարը ռուսական արվեստի թանգարանը։ Այսօր թանգարանը այցելեց Վանաձորի մանկատան երեխաների առաջին խումբը։ Մենք նաև համարում ենք, որ սոցիալական բոլոր շերտերի երեխաները պետք է հնարավորություն ունենան ծանոթանալ արվեստի և մշակույթին, և հետագայում նույնպես այլ մանկատների սաներին նախատեսում ենք մասնակից դարձնել այս միջոցառումներին այս տեսակի։ Կրթական ծրագրերը ռուսական արվեստի թանգարանում մշակվել են թանգարանագետ մանկավարժների, հոգեբանների և արվեստաբանների համատեղ աշխատանքի շնորհիվ։ Մասնագետները թանգարան այցելած նախադպրոցականներին ու դպրոցականներին ծանոթացնում են թանգարանի մշտական ցուցադրությանը։ Թանգարանում իրականացվում են թվով 6 կրթական ծրագրեր տարբեր տարիքային խմբերի համար, 3 տարեկանից միջև մեծահասակներ, և մենք մեր այս առաջարկով դիմեցինք Ռոստելեկոմին, որպեսզի հովանավորի թանգարանին։ Կարծում եմ այս համագործակցությունը շատ կարևոր է և պետք է փորձ արայ մյուս թանգարան ների համար եւս, որպեսզի այս սկզբունքով առաջնորդվեն։ Թանգարանի աշխատակազմի մշակած կրթական ծրագրերը 5-ն են, որոնք անցկացվում են 2015 թվականի մարտից։ Այդ ծրագրերին ամսական մասնակցում է մոտ 350 դպրոցահասակ եւ նախադպրոցական հաստատությունների երեխաներ։ Նանե Հայրապետյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։